kuman, matik, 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 gana, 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 gana. Ժամանակ չեք կորցնում։ Ձեր խանութն է։ Ինչ անի մարդը կողմից գնա։ Այսքան մոտ կրակել էին երբևէ ձեր տանը։ Մենակ եք ապրում այստեղ։ Չէ, ամուսինը սա մեր մամաս։ Իսկ հարևանը տանը մարդ կար։ Չէ, ինքնահարի։ 11-ով 11, 12, ինչ գիտեմ։ Մենակ եի կապրում։ Չէ, հորս մեր։ Որևէ մեկը դուժել, հա։ Չէ։